checkpoint ենք, այսպես ասած, իրենց համար նստած Իսրայել որոնելիս են եղել եւ հայտնաբերել են վիրուսային մի ծրագիր իսրայելական ՏԿ-ի անունով եւ նաեւ իսրայելական քաղաքացի Ալեքսանդր Լապշինի անունով եւ սկսել են հետաքրքրվել ուսումնասիրելուց հետո պարզել էին, որ վիրուսային ծրագիրը կոնկրետ թիրախավորում է հայաստանյան IP-ները։ Այսինքն իրականում սա օգստրատ, հա, այդի հին ծրագրի վերա փոփոխված մի տարբերակն է, ավելի բարելավված, որի մեջ արվել է այսպես կոչված geofencing, հա, այսինքն IP-ների մակարդակով ցանկապատվել է, որպեսզի ինքը բացառապես գործի Հայաստանի տարածքում։ Ու այստեղ է, որ իրենք կապվել էին Լապշինի հետ, Լապշինը, քանի որ մեզ հետ այլ հետազոտության շրջանակներում նույնպես աշխատում է, ասել էր, որ ցանկանար, որպեսի, նախ նա ինքը մեզ հետ կապվեց, փորձեց հետաքրքրվել, ովքեր են այդ checkpoint-ը։